Հասան Քսիսյան Հայաստանի վարչապետը ԿԲ-ական նախարարների ու պատգամավորների հետ այսօր քարոզարշավի է գնացել Վայոց ձորի եւ Սյունիքի մարզեր։ Բարև եղբայր, ո՞նց եք։ Ո՞նց է գործել, մի հատ նվիրեմ քեզ սրանից։ Այսպես։ Լավ, մերսի, դուք ոնց եք։ Լավ եղբայր։ Նիկոլ Փաշինյանը քաղաքացիների բնակարաններ է մտել, Հայաստանի քարտեզի իր տարբերակը նվիրել, Կարելի է բալիկի մի հատ նվիրեմ սրանից։ հարց ու փորձ արել ապրելու պայմանների, աշխատանք ունենալ չունենալու մասին։ Լավ եք, ո՞նց եք։ Լավ ենք, մեզ Այս որորդ բալիկն է ձեր։ երրորդ։ Ահա, երրորդ եւ յուրաքանչյուր երրորդ հաջորդ երեխայի 50,000 նպաստները ստանում եք։ Շատ լավ է։ Ամեն ամիս ստանում եք, օգնում է ձեզ, գոհ եք, որ ստանում եք։ Իսկ երեխայի միջև 2 տարեկանի խնամքի նպաստ ստանում եք։ Ինչքան եք ստանում նպաստ։ 31,600 եւ 50,000 երեխայի 80,000 նպաստ եք ստանում։ Աշխատում է ձեր ամուսինը, թե չի աշխատում։ Բախի չի աշխատում։ Այսինքն դրանով եք ապրում, այդ 80,000 դրամով եք ապրում։ Այս վարձով է թե ձեր տունն է։ Հա, շատ լավ, շատ լավ։ Իսկ ինչ մասնագիտություն ունի ամուսինը։ Երեխեքը դպրոց գնում են, թե փոքր են։ Շատ լավ, լավ եղեք, լավ եղեք։ Ինձ մեծ պատիվ է վիճակել այսօր նախագահի ողջունը փոխանցել ձեզ։ Ընտրություններում ընդդիմության հաղթանակի պարագայում Հայաստանում տեղի կունենա կապիտալ վերանորոգում, գրել է առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը իր ուղերձում։ Այն հրապարակվել է Հայ ազգային կոնգրեսի այսօրվա համագումարի ժամանակ։ Իմ նախազգացումով առաջիկա ընտրություններում ընդդիմության հաղթանակի պարագայում մեր երկրում իրավի տեղի է ունենալու կապիտալ վերանորոգում։ Ուժեղ Հայաստան կուսակցությունը ի սկզբանե կոնսոլիդացիայի գաղափարախոսությամբ է ձևավորվել։ Ազգային բարերար Սամվել Կարապետյանի ուժեղ Հայաստանի ներկայացուցիչը ասել է, որ ընդդիմության համախմբման մասին առաջին նախագահի հայտարարությունն ընդունում են որպես ռազմավարական հրամայական։ Մենք շնորհակալ ենք բոլոր արտախորհրդարանական ուժերին, ովքեր կիսում են այն համոզմունքը, որ հաղթելու են ոչ թե մրցակցությամբ, այլ միասնությամբ։ Հայաստանը ունի ուժ, Հայաստանը ունի ներուժ, Հայաստանը ունի արժանի մարդիկ։ Այն, ինչ մեզ անհրաժեշտ է, ոչ թե հերոսն է, այլ համախմբվածությունը։ Ոչ թե հրաշք, այլ կամք ու ճիշտ ուղղություն։ Մենք այդ ճանապարհին ենք։ Սամվել Կարապետյանի տնային կալանքը մեկ ամսով երկարաձգելու դատարանի որոշումից հետո ուժեղ Հայաստան կուսակցությունը պաշտոնապես հայտարարել է թե տեղական, թե միջազգային քայլեր ներառող համակարգված արշավի մեկնարկի մասին։ Քաղաքական ուժը հայտարարությունում նշել է, որ առանց այս քայլերի Հայաստանի միջազգային հեղինակությունը կփլուզվի, քանի որ այն գնում է դեպի ավտոկրատիա, անձնիշխանություն։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը տեսանյութ է հրապարակել, նշելով, որ եւս մեկ զորամաս է հանձնվել շահագործման։ Նորակառույց Վահագն ուսումնական կենտրոնում արդեն դիմավորել են նորակոչիկներին։ Այստեղ նրանք 6 ամիս ժամկետով պատրաստություն են անցնում, այնուհետև մեկնում նախորոշված զորամասեր, շարունակելու ծառայողական պարտականությունները։ Ստեղծվել են բոլոր անհրաժեշտ պայմանները զինվորական ծառայությունը, կենցաղը, հիգիենան լիարժեք ապահովելու համար։ Նորակոչիկներից շատերը որոշել են ծառայությունից հետո անցնել պայմանագրային ծառայության։ Իսրայելի պաշտպանության բանակը հարձակվել է Բեյրութի Բուրջ Համուդ հայկական թաղամասի վրա։ Երեկ նույնպես իսրայելական ուժերը թիրախավորել էին հայաբնակ թաղամասի հարակից շրջանը։ Հայտնի է, որ հարվածի հետևանքով հայեր չեն տուժել։ Իսրայելական բանակի թիրախում էր եղել Հեզբոլա խմբավորման անդամներից մեկի բնակարանը։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը ցուցադրել է մեծ թունելում գտնվող իր անօդաչու թռչող սարքերի հավաքակազմի մի մասը։ Սա տեղի է ունեցել Դոնալդ Թրամփի հայտարարություններից հետո, թե ԱՄՆ-ն ոչնչացրել է իրանական ԱԹՍ-ների 90%-ը։ Հզոր պայթյուն է տեղի ունեցել Ամստերդամի հրեական դպրոցի մոտ։ Նիդերլանդների իշխանությունները պնդում են, որ դա նպատակային հարձակում է եղել։ Ամստերդամի քաղաքապետը այս հարձակումը որակել է որպես հրեաների դեմ ագրեսիայի վաղկոտ ակտ։ Նրա խոսքով Ամստերդամի հրեաները ավելի ու ավելի հաճախ են բախվում հակասեմականությանը, ինչը անընդունելի է։ Իրանի դեմ ԱՄՆ-ի եւ Իսրայելի հարձակումներից եւ Թեհրանի արձագանքից հետո ամբողջ աշխարհում հրեական համայնքների դեմ հնարավոր հարձակումների վերաբերյալ մտահոգություններն աճել են։
Ավիահարվածների կեղծ տեսանյութեր հրապարակելու համար Արաբական Միացյալ Էմիրություններում 10 մարդ է ձերբակալվել։ Ըստ դատախազության նրանք առցանց տարածել են արհեստական բանականության ստեղծած տեսանյութեր, որոնցում պատկերված է ենթադրաբար Դուբայի հայտնի շենքերի եւ տեսարժան վայրերի հրթիռակոծության կադրեր, որոնք իրականում չեն համապատասխանում իրականությանը։ Էմիրությունների ոստիկանության տվյալներով Աբու Դաբիում ընդհանուր առմամբ 45 մարդ է ձերբակալվել տարածաշրջանում լարվածության սրման ֆոնին միջադեպեր է նկարահանելու եւ կեղծ տեսանյութեր հրապարակելու համար։ Հուսիները հայտարարել են Իրանին ռազմական աջակցություն ցուցաբերելու մտադրության մասին։ Եմենի հուսիական Անսար Ալլահ շարժման անդամ Մոհամեդ Ալ-Բուհեյթին հայտարարել է, որ կաջակցեն Իրանին, Իսրայելի եւ Միացյալ Նահանգների դեմ պատերազմում։ Այս որոշումն արդեն կայացվել է։ Համակարգում ենք մեր գործողությունները Թեհրանի հետ։ Մանրամասներ կհայտնենք, երբ ժամանակը գա, ասել է նա։ Իրանում աղջիկների եւ տղաների դպրոցների հարձակումից հետո պատասխան հարվածը չի ուշացել։ Իրանական արկը պայթել է իսրայելական Ռիշոն Լեցիոն քաղաքում գտնվող դպրոցի տարածքում։ Հարվածի պահին տարածքում ոչ ոք չի եղել։ Այս ընթացքում Արաբական Միացյալ Էմիրությունների Շարժա քաղաքում հարձակման հետևանքով ամերիկյան տանկեր են բռնկվել։ Էմիրությունների Ֆուջեյրա քաղաքը եւս ենթարկվել է իրանական հարվածների, այրվել է նավթային հսկայական տերմինալ։ ԱՄՆ մայրաքաղաք Վաշինգտոնում էլ 4 օդանավակայաններ փակվել են Potomac Tracon տերմինալի զանգվածային խափանման պատճառով։ Մայրաքաղաքի ամբողջ օդային տարածքը վերահսկող հիմնական ռադարային օբյեկտը անսպասելիորեն անջատվել է, խաթարելով թռիչքների իրականացումը։ So there's been a lot of debate about what exactly are ԱՄՆ փոխնախագահ J.D. Vance-ը հրաժարվել է հայտնել, թե կոնկրետ ինչ խորհուրդներ է տվել նախագահ Դոնալդ Թրամփին Իրանի դեմ ռազմական գործողության վերաբերյալ։ Նա նշել է, որ չի պատրաստվում բացահայտել գաղտնի քննարկումների մանրամասները։ Vance-ը շեշտել է, նախագահի եւ նրա խորհրդականների միջև վստահությունը պահպանելը սկզբունքային հարց է։ Փոխնախագահը պաշտպանել է ռազմական միջամտությունը, այն որակելով որպես վճռական քայլ, որը թույլ չի տա Իրանին երբևէ ունենալ միջուկային զենք։ Այս հայտարարությունը հնչել է այն լուրերի ֆոնին, թե փոխնախագահը վերապահումներ է ունեցել գործողությունը սկսելու հարցում։ Թրամփը հաստատել է, որ իրենք Վենսի հետ փիլիսոփայորեն մի փոքր տարբեր են, եւ որ փոխնախագահը գուցե ավելի քիչ խանդավառությամբ է մոտեցել պատերազմի գաղափարին, բայց ի վերջո աջակցել է որոշմանը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ դեռ վաղ է խոսել Իրանի դեմ պատերազմը դադարեցնելու մասին։ Ավելին, նա նշել է, որ իր հրամանով ԱՄՆ կենտրոնական հրամանատարությունը սկսել է Մերձավոր Արևելքի պատմության ամենահզոր ռմբակոծություններից մեկը, մեջբերում ամբողջությամբ ոչնչացնելով Իրանի թագիզարդ Խարկ կղզում գտնվող բոլոր ռազմական թիրախները։ Սպիտակ տան ղեկավարը դարձյալ նշել է, թե իբր Իրանը ծրագրեր ուներ գրավելու ամբողջ Մերձավոր Արևելքը եւ ոչնչացնել Իսրայելը, ինչպես իրենց երկրի հետ են վարվել, նկատի ունենալով Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Նրա խոսքով Իրանի ծրագիրը իրենց շնորհիվ այժմ մեռած է։ Թրամփը չի բացառել, որ Միացյալ Նահանգների եւ Իսրայելի նպատակները Իրանի դեմ իրականացվող ռազմական գործողության շրջանակում ամբողջությամբ կարող են չհամընկնել։ Ռուսաստանի Տամբովի մարզում ձերբակալվել է Տելեգրամում ահաբեկչության կոչ անող օտարերկրացի։ Դաշտային անվտանգության ծառայությունը հայտարարել է, որ նա հետախուզվում էր իր հայրենիքում զորակոչից խուսափելու համար։ Հայտնի է, որ կասկածյալը Ռուսաստանում բազմիցս խախտել է ներգաղթի օրենքները։ Կուբայում ցուցարարներն այրել են կոմունիստական կուսակցության շտաբը, Մորոն քաղաքում մարդիկ գրավել եւ հրկիզել են Կոմկուսի տեղական կոմիտեի շենքը։ Ականատեսները պատմել են, որ ցուցարարները շենքից դուրս են բերել կահույքը, դիմանկարներն ու քարոզչական նյութերը եւ դրանցով փողոցում մեծ խարույկ վառել։ Արդեն 6 օր է իրավիճակը ծայրահեղլարվել է էներգետիկ ճգնաժամի պատճառով։ Կղզին լիակատար մթության մեջ է։ Հոսանքի պարբերական անջատումների պատճառով հիվանդանոցներն աշխատում են պահուստային գեներատորներով։ Փռերում հացը թխում են փայտով, իսկ սննդի պաշարներն արագ սպառվում են։